Բարև ձեզ շաօնակեք quisել մեզ հետ ձեզ մտահոգող հարցերն ու ամեն գիրակի ստանալ պատասխանները այժմ հագիրչ ներկայացնեմ այսօրվա հաղորդման հարցերը քննադատելի է արդյոք մարմնավաճառությունը ինչպես է ձևավորվում մեгаվորության զգացողությունը ինչպես է մարտն արժանանում աստո դատաստանին իր գործած մեխքերի համար ինչու է եկեղեցին վճար պահանջում ամուսնության վկայականի դիմաց ով է որոշում նորակառույց եկեղեցուն ներքին հարդարման հարցերը կարելի է զավակին մկրտել առանց հոր Գազանության ինչ նշան է Երազում հանգուցալ տեսնելը։ Մեր օկտատերերի հարցերին կպատասխանի Արթիկի թեմի, Լմբատավանքի հովվության հոգևոր սпасավոր Տեր Վիգեն Քանա Ղազարյանը։ Օրտնեցեք Տերայր։ Աստված օրհնի ձեզ։ Ինչու է քննադատվում մարդնավաճառությունը, չէ՞ որ դա յուրաքանչյուրի ազատ կամքի դրսևորումն է։ Խոսքն իհարկե այն դեպքերի մասին է, երբ չի վնասում դիմացինին։ Գրում են ներկայանալ չցանկացող մի օկտատեր։ Շատ լավ։ Իմ կարծիքով լավագույն երկու բայս հարցին պատասխանում է Սուրբ Պողոս Արաքյալը։ Օրինտացիներին ուղված իր առաջին նամակում նա تۆղեր ունի։ Երբ որ ասում է, չգիտե՞ք, թե անիրավները աստու արքայությունը չեն ժառանգում։ Մի խափվեք, ոչ բորնիկներ, ոչ գրապաշտներ,

Ամեն ինչ, ասում է ինձ արդոնված է, բայ, բայց բայց պետք չէ որ ես որևէ բանի իշխանության տակ լինեմ։ Ասում է, չգիտե՞ք, թե ձեր մարմինները Քրիստոսի անդամներն են։ Եվ արդ Քրիստոսի անդամները առնելով Պորնիկի անդամներ պիտի դարձնենք։ Կաուլիցի։ Չգիտե՞ք, թե ով մեrcնում է Պորնիկին, նրանից մեկ մարմին է դառնում։ Ինչպես Ձերքնե ասում, կլինեն մեկ մարմին, երկուսը մեկ մարմին։ Սակայն ով մեծանում է տիրոջը, մեկ հոգի է դառնում նրա հետ։ Սուրբ Պողոսարակյանը ավելացնում է. փախեք կորնկությունից։ Ինչ мәղկեր որ գործի մարդ, դա իր մարմնից դուրս է։ Իսկ ով կորնկանում է, իր մարմնի դեմ է мәղկ գործում։ Չգիտեեք թե ձեր մարմինները տաճարեն սուրբ հոգու համար որ Ձեր մեջ է եւ որ նստած եեք աստծոս եւ Դուք Ձեր չեք քանզի մեծ գնով գնvæցիկ ուստի փառավորեցեք աստծուն Ձեր մարմինների մեջ տեսեք սիրելիներ Պողոսարակյանը հավելացնում է ասելով որ մենք մեր չենք որովհետև մեծ գնով ենք գնվել։ Եթե մենք ընտրել ենք աստծուն, եթե մենք ընտրել ենք սերկություն եւ հավիտենական կյանք, ապա մենք համարվում ենք Քրիստոսի արդար արյամ գնվածներ։ Ոստի մենք ցենք մեր Տերը եւ երկնքի արքայությունը, սրբերի արդարների, մախուրների բնակավայրն է։ Իսկ հա մարդնավաճառությունը դա արդ է դա անماկրություն է մյուս կողմից հասկանանք ազատություն եզրը շատ մարդիկ ազատություն ասելով հասկանում են սանձարճակություն կամ կամայականություն որ մարդը ինքույզի կարող է անել այդտեղ չէ քրիստոնեական ոգևոր ազատությունը ազատություն է կրկերից ոստի եթե ուզում ենք ազատ լինել Ձեր համար պետք է ջիգ եւ ջանք թափենք առաջանանք հոգեոր կյանքում եւ ձգտենք զարգացնել մեր առաքինությունները ուստի ազատ լինել կնշանակի այս ամենից վեր լինել եւ կարողանալ վերահսկել սեփական կյանքը Մեզ հաճախ են գրում իդեպ դատելու ողքի մասին եւ ահա այդ թեմայով հերթական հարցն ենք ստացել։ Երբ ասվում է, «Ինչ դատաստանով որ դատես, այդ դատաստանով էլ դատվելու ես եւ կամ մի դատի որ չդատվես»։ Հիմա եթե ես իմ կյանքում դիմացինին երբեք չեմ դատել, բայց տարբեր ողքեր եմ գործել, ստացվում է աստոկոգմից դատաստանի չեմ արժանանալու ողքերիս համար։ Արթուր Մելիքսեթյանն է հարցի ղեկինակը։ Չեն դատվում սրբերը միայն մարտիրոստները, նահատակները։ Իսկ բոլոր մարտիկել մեղք մեղ են գործում։ Եթե կանգնենք, ասենք թե ոչ մեկի չենք դատել, միտեսակ թերահավատությամբ եմ ես մտելում դրան։ Ինչպես կարող է մարդ կյանքում ոչ մի անգամ չդատի ոչ մեկին։ Իսկ եթե ենթադրաբարի ասում, որ ենթադրենք, թե չդատեն։ Ապա սա այլ հարց է։ Պարզապես մարտը իր բոլոր մեղքերի համար պիտի դատվի։ Եվ արթար դատավորի կողմից։ Եվ իր բոլոր բարի գործերի համար պիտի արթար հատուցում եւ ապաքեվատերում ստանա գրքին արթար դատավորի կողմից։ Չի ասում մի դատիլ որ չդատվես։ չդ Ասում է ինչปիսի դատո որ դատ, ինչปիսի դատաստանով որ դատես, նույն դատաստանով էլ կդատվես։ Այսինքն քո արթարության չափա չափորոշիչները ինչպիսին են եւ եթե հենց առաջին իսկ սայթակման դեպքում դու մարդուն կարող ես դատապարտել ապա հենց այդտիպի դատաստանն ինքդ կստանաս արդարության ինչպիսի չափորոշիչով ես դու մարդկաց մասին վերաբեր մարդկաց հանդեպ վերաբերմունք ունելու ըստ այդմել քո հանդեպ կլինի Ոչ թե որ չես դատվելու, դու միայն միայն դատելու ողքը չես գործում։ Մարտը <li> այլ թելություններ ունի։ Մարտը տկարություններ ունի։ Մարտը շատ հաճախ ակամա է ողքեր գործում։ Ոստի մարտում այդ մեննիակ ողքը չի դատելը։ Մարտը հազար տեսակի ողքեր ունի։ Ուրեմն չի նշանակում, եթե որևէ մեկին չես դատում, Ուրեմն քո այս գողության, այս սپانության, այս ստախոսության մեխերը քեզանից չի պահանջվելու։ Ոչ, պահանջվելու է պարզապես, եթե դու քո կյանքում մեղմես մարդկանց hand-ի քո hand-ը անարթար եղող մարդկանց hand-ի հատկապես։ Ահա այդպիսի մեռնությամբ էլ դերը քեզ կդատի։ Իսկ եթե անզիջում ես, Ուրեմն անզիջում ել կդատվես։ Ինչու են եկեղեցին վճար պահանջում պսակադրության վկայականի համար։ Մելինեն է գրում, այս հարցին միավորեն վճարի հետ կապված մեկ այլ հարց։ Լիլիթին է հետաքրքրում է, թե ինչու է Գրեթե բոլոր եկեղեցիներում մոմի համար վճար սահմանված, միջdeter օրինակ Աբովյանի եկեղեցում կարող է չվճարել ու վառել որքան ուզում ես։ նախ եթե հասկանանք մոմավառության նպատակը ըստ այդմ արդեն մենք պատասխանը գունենանք ինչի համար է պետք մոմը գնել նախ սկսենք սրանից որ հայ առաքելական եկեղեցում հավատացial մարդկանց մոմավառության սովորությունը խորտայն շոջանում է Մտել։ Ինչ այդ կարկերի գալը հայոց աշխարում եւ ամենուր, որտեղ հայ համայնք կա եւ հայ արաքելական սուրբ եկեղեցի, այդտեղի համայնքը ինքն է իր եկեղեցու ոլոր հոգսերը հոգացել։ Ժողովրդի մեջ եղել է 17-ի բարի սովորություն որը սուրգրքով է հրամայված որ քո արթար վաստակից պիտի բաժին հանես տիրоջից առարջից հավատացial մարդիկ 10 տասնորթներ էին տալիս եկեղեցուն յուրաքանչյուրը իր արթար վաստակից ով ինչ որ արթունա բերում էր դրանից 10 տասնորթ բաժին էր հանում եկեղեցին եւ այսպես եկեղեցին այսպես, եկեղեց, այսպես ոչ պաշտոնապես, բայց փաստացի հանդիսանում էր միջնորդ աղքատների եւ հարուստների միջեւ։ Վերցնում էր եւ կարիքավոր իր հոգացության տակ եղող ընտանիքերին բաժիններ հանում։ Այսպես եկևեցին սոցիալական շատ մեծ գործառույթներ է իրականացրել զուլալ ժամանակներում։ Եվ ահա խորթային շրջանում, երբ որ արդեն պարաֆինի դյուտը գար աշխարհում եւ մոմերը շրջանառու էին, Եկեղեցին ունե զերկվելով իր կալվածներից, իր ամբողջ ներուժից, իր վերջո շատ դժվար եւ ծանր վիճակում հայտնվեց։ Եվ ահա ժողովրդի մեջ ձևավորվեց սեփական լումա ունենալու բարի վերաբերմունք, իր եկեղեցու փայտամասնության համար լումա ունենալու վերաբերմունք։ Եվ այսպես մարտիկ սկսեցին եկեղեցում նվիրատություններ անել եւ եկեղեցին մոմավառության սովորությունը հավատացյալների մեջ դրեց, որը քրիստոյան մարտ եկեղեցի գալով իր բաժին լոման մոմի դիմաց ունենա իր եկեղեցու պայծառության գործում։ Դա ամենակիչն է որդու եկեղեցուտ պարտավոր որով է, որովհետև եկեղեցին բոլորինն է։ Եվ յուրաքանչուր մարդու հոգևոր ղարիքների համար է, եւ յուրաքանչուր մարդ պարտավոր է իր բաժին լոման ունենալ, որբիսի նախ անվարձք չլինի Աստուած առաջ։ Այլ ինչ որ մի լոմա, ինչ որ մի վարձ ունենա Աստուծո տան համար կատարած Եվ ապա իր խղճի համար իր հանգստության համար որ եթե տասանոր չի կարող տալ, ապա գոնե լումա կարող է ունենալ իր եկեղեցու պայցառության գործում։ Իսկ Աբովյանի եկեղեցին ինձ ասում է, չկա մարդ, որ չի մանա, թե ինչ-որսի մասնավոր հոգածություն ունի եւ փառք աստծո դրա համար մասնավոր հոգացության հնարավորություն ունի Աբովյանի եկեղեցին եւ եթե այդ նույն սկզբունքը տարածենք ամբողջ Հայաստանում գյուղական եկեղեցիներում մանավանդ անարժունավետ կլինի եւ եկեղեցին շատ ավելի դժվար միջակում կհայտնվի իսկ եկ, եկեղեցի չունենալը չարիք է Երբ նոր եկեղեցի է բացվում, ով է որոշում, թե ինչպիսի նկարներով պիտի այն զարդարվի։ Մի սրբապատկեր ունեմ ինքս եմ նկարել եւ երազանքս է այն որևէ եկեղեցում կախված տեսնել։ Ում դիմեմ, անուշն եգրում։ Շատ լավ։ Ո՞վoverline եկեղեցիներում կան կանոնական սրբապատկերներ։ Օրինակ կանոն է որ ամեն եկեղեցի ունենա ինչպես հարության, սուրբ հարության սրբապատկեր, այնպես էլ խաչելության սրբապատկեր, համբարձման սրբապատկեր, ծիրոջ, տնորինական գործերը արտահայտող սրբապատկերներ։ Իսկ եթե այդ եկեղեցին որևէ սրբի անունով է կառուցված, ապա նաև այդ սրբի սրբապատկերը Հորաբար այսպեսի հարցերով զբաղվում է Եկեղեցու լուսարարապետը, ով որ պատասխանատուն է Եկեղեցու ամբողջ կահ կարասիի, կարգ ու սարքի համար, որ ո՞ր բանը ո՞րտեղ լինի, ո՞ր դպիրը ի՞նչ գործառույթ կատարի, Եկեղեցու ներսում կատարվող ամբողջ գործունեության, այսպես ասած, պատասխանատուն եւ դիրիժորն է լուսարարապետը։ Եվ դուք պիտի ձեզ համար ընտրեք եկեղեցին, ապա գնալ եւ այդ եկեղեցու լուսարարապետին դիմել, որը շատ հաճախ եթե այդ եկեղեցին չի ունենում մեկից ավելի ոգևորականներ, ապա այդ այդ ոգևոր որ հոգեորականը նախտեսնի գնահատի ղեղար վեստական արժեքայինությունը, ծերստեղծագործության եւ ապա եթե իր պրոֆեսիոնալիզմով կատարողական համապատասխանի իր կանոնականությամբ համապատասխանի եկեղեցու ճափանիշներին իմ կարծիքով ցանկացած հոգևորական ուրախ կլինի այդպեսի նվեր հրստանալ եկեղեցու համար եւ զարթարել իր եկեղեցու պատերը կամ խորանը դա ըստ տեղի նշանակության է դուք պետք է գնաք ընտրեք եկեղեցին ապա այդ եկեղեցու լուսարարապետի ներկայանալ յեր ձեր աշխատանքը ներկայացնեք եթե միտեղ չհավանեն ուրեմն չհուսահատվեք դիմեք-մեկ ուրիշտեղ, բայց նախ պետք է ինքներդ համոզվաստինեք, որ ձեր կատարած աշխատանքը կատարված է բարձր վարպետությամբ եւ համապատասխանում է եկեղեցու չափանիշներին։ Մեր օկտատերերից Լիլիթը, որ մեզ գրել էր իր խնդրի մասին ամիսներ առաջ, շարունակում է նույն անլուծելի հարցի արխիվ կազմնած մնալ։ Բանն այն է, որ Ամուսինը չեր համաձայնում կնքել երեխաներին, ըստելով, որ իրեն կերպ մեծանան կորոշեն մկրտվել թե ոչ։ Նախորդ անգամ հոգեորական է Լիլիթին խորուրդ էր տվել Համոզել Ամուսնուն այդ հարձով խոսել հոգեորականի հետ։ Սակայն չի ցտացվել, քանի որ Ամուսինը կտրականապես դեմ է։ Այս անգամ մեր օկտատերը հարցնում է կարող է արդյոք զավակներին մկրտել առանց հոր ներկայության։ Ա Այո։ Ոսեմինշու, որովհետև մկրտությունը բնական հարց է։ Չեն մկրտվում այս կյանքում աջողություն, երկար տարիների կյանք, բարի բախտ եւ մնացած անցողիկ բաներ ունենալու համար։ Ոչ մկրտվում են երկնքի քաղաքացիություն ունենալու համար։ Թող Աստված բոլորին 100 տարի կյանք տա, բայց այդ օրը բոլորի համար գալիս է։ Եվ մարտը կանգնում է Աստծո առաջ։ Ու եթե մարտը մկրտված չեղավ, ինչպես Քրիստոս Տերն է ասել՝ ով որ չծնվի չծ հոգուց եւ ջրից, երկնքի արքայություն չի մտնի։ Ոստի մկրտությունը քրկության հարց է։ Այստեղ արդեն բնավ այն դեպքը չի որ Կինը հնազանդության ուխտ ունի իր ամուսնու հանդեպ։ Հիմա եթե Ամուսինը հրաժարվում է իր եր երեխաներին մկրտելուց, Ուրեմն աստու առաջ այդ մարդը որթեսپان է համարվում։ Որովհետև եթե դու երեխայդ ունեցել ես, զավակիտ ունեցել ես, բայց աստուն չես տվել, ուրեմն դու սատանային ես տվել։ Մեջտեղը չի լինում։ Աստու եւ սատանայի մեջտեղը չկա։ Բարու եւ չարի մեջտեղը չկա։ Թող կրկին անգամ ճանա փորձի Ամոզել ամոստուն այս մտքերը եւս փոխանցել։ Ի մի միցե եւ ամոստու մեջ բան փոխվի, որովհետեւ խաղաղությունը անհրաժեշտություն է ընտանիքում, բայց կյանքի հարցը ավելի առաջնային է։ Ուրեմն իր զավակներին ապրեցնել ցանկացողը ժամ առ ժամ առք ցանկացած հանգամանքից պիտի մկրտի։ Եվ ընդդերցեմ մեր այսօրվա հաղորդման վերջին հարցը։ Կառլենը գրում է, ինչ նշան է հանգցալ նույն ազգականին երազում անընդհատ տեսնելը։ Գիտեք, երազներին այդպես տեղտալը այդքան էլ արդյունավետ չէ։ Շուտգրքում Սիրակի իմաստության մեջ تۆղեր կան երազների մասին։ Ենթադրում եմ, որ երազներին տեղ տվողը, երազներին հետևողը նման է մեկին, ով որ վազում է կամ ու հետևից որպիսի բռնի աին։ Տեսնում եք ինչ-որսի համեմատություն է անում, եւ ասում է շատերն են խորտակվել երազների հետևից գնալով։ Երազների հանդեպ աստվածահաճո վերաբերմունքը այսպեսին է, որ պետք չէ երազներին վերսնական տեղ տալ և նշան ընտրել նրանց մեջ որովհետև երազը մարդու արթուն կյանքի հայելին է Պատկերացրեք, եթե դուք հայելու դիմաց կանգնեք, ցեզանից երկուսն են դառնում արդեն՝ դուք եւ հայելու միջինը Իսկ եթե հայելու արջևից հեռանաք, հայելու միջինը կվերանա, իսկ դուք կշարունակեք լինել Ահա հայելին երազն է դուք արթուն կյանքն եք Երազը պատրանք է, որին չի կարելի վերաբերվել իբրև իրական արդյունք կյանքի։ Հստակ է, որ ոչ մի նընջեցյալ չի կարող իր հարազատի երազին գալ, որովհետև նա այլևս այդ հնարավորությունը, այդ իշխանությունը չունի, որպեսի հոգով տեղափոխվի տեղից դեղ կամ գալ իր հարազատի երազին։ Հա հստակ է։ Այ պետք է փնտրել այդ երազը տեսնողի անձի մեջ, հիշողության մեջ։ Ինչ խնդիրներ կան։ Միգուցե այդ երազը տեսնողի մեջ հնուց մնացած པարտքի զգացողություն կա։ Մեր եկեղեցու հայրերը այսպիսի դեպքերում այսպիսի խորհուրդ են տալիս, որ լավ կլինի, եթե ձեր ննջեցյալի համար պատարագ վերցնեք գնակ եկեցի ձեր նջեցյալի անունը գրավոր հանձնել քահանային որըլսի պատարակի քահանան իր պատարակի հետ նաև ձեր նջեցյալի անունը մատուցի սուրբ ցեղանին եւ այդտեղ ձեր նջեցյալի հոգին երկնքում ողորմության կարժանանա կամ կարող եք մատաղանել կամ կարող եք ողորմություն բաժանել ձեր նջեցյալի անունից որովհետեւ նրանք իրենց համար այլևս ոչինչ փոխել չեն կարող Չեն կարող իրենց մեղքերը pakasացնել, չեն կարող իրենց բարի գործերը ավելացնել, որբիսի Աստուած առաջ ավելի ընդունելի լինեն։ Բայց ահա իրենց հիշող հարազատները, երբ որ նրանց անունից պատարակներ, մատաղներ եւ ողորմություններ են անում նրանց անունից, Աստված նրանց բարի գործերը ավելացնում եւ նրանցից մեղքերը ջնջում։ Ահա այսպես, եթե Ձեր երազին տեսնում եք ձեր նաջյալ հարազատին, այսպես վարվեք։ Եվ նա երկնքում տիրոջից ողորմությամբ առժանանա եւ ձեր խիղճը երկրի 3-ին կթեթեվանա եւ կհանգստանա։ կթե Շնորհակալ եմ Տերայր։ Facebook-յան հարց ու պատասխանի ջի հետևորդների հարցերին պատասխանում է արթիկի թեմի լմբատավանկի հովվության հոգևոր спасаվոր Տեր Վիգեն Կահանա Ղազարյանը։ Կհանդիպենք հաջորդ ճիրակի։